ռուս բրանկերները բացահայտեցին իր գլխավոր քարտուղար Ֆերիդուն Սինիրլոօղլու, հա, ճիշտ կարդացի, ես իր անունը չեմ կարողանում, շատ դժվար եմ կարդում ես իր անունը։ Արժանի չի որ դուք ճիշտ կարդաք, շարունակեք։ Այս անձի դիրքորոշումը հայ առաքելական Սուրբ Եկեղեցու եւ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի հետ կապված։ Ես շատ կարճ հիշեցնեմ, որպեսզի մեր հեռուստադիտողները տեղեկանան, որ հուլիսի 8-ին ռուս բրանկերները հեռախոսազրույց են ունենում եւ ներկայանում են որպես Նիկոլ Փաշինյան։ Ներկայանալով Նիկոլ Փաշինյան խոսում են ԵԱԿ գլխավոր քարտուղարի հետ եւ խոսում են հայ եկեղեցու եւ կաթողիկոսի մասին։ Եվ այդ զրույցի ձայնագրության մեջ մենք հստակ լսում ենք, որ ինչպես է այդ Սինիչ Լիօղլին իր պատրաստակամությունը հայտնում օգնելու Նիկոլ Փաշինյանին ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի հեռացման հարցում եւ մի շատ հետաքրքիր դիտարկում եւս նա նաեւ խոսում է Կարապետյանների մասին, ասում է ես հնարավորինը կանեմ Սամվել Կարապետյանին այդ նրա աջակիցների դեմ այսպես պայքարում, որովհետև Սամվել Կարապետյանը եւս այն անձանցից է, ով կանգնած է եկեղեցու թիկունքին։ Հիմա մենք այդ խոսակցությունը լսեցինք, պարոն Գրիգորյան, եւ այստեղ մի կարևոր հանգամանք եւս շեշտեմ, Ֆերիդուն Սինիրլիօղլուն ազգությամբ թուրք է։ Հիմա կխնդրեմ ձեր կարծիքը, ինչի մասին է այս ամենը փաստում։ Շատ լավ։ Արմինե, տեսեք, մի կողմից այստեղ բացառիկանում բարձրացավ, որ ոնց թե եվրոպական կառույցի նախագահը լինելով թուրք փորձում է հայ եւ Եվրոպայում աշխարհում առաջի քրիստոնեական եկեղեցու ղեկավարի դեմ քայլեր անել, սա ոչ մի պատկերացումների մեջ չի մտնում։ Սակայն սա թողենք եվրոպացիների վրա, իրենք առանց այն լավ զայրացած են։ Եվ այս բրանկերների դեմ աշխատանքի մեջ է նաև իմ ներկայացուցիչը Յան Ֆիգելը, որը չտեսնված ծառայում է նաև մեր քրիստոնեական եկեղեցու դեմ Նիկոլի պայքարի հարցում շատ մեծ ծառայություններ է կատարել, հիանալի կապերի մեջ է Վատիկանի հետ, չտեսնված աշխատում է Յան Ֆիգելը եւ Ջոն Էյբները, փառք ու պատիվ իրենք այս գործը կարողացան ներկայացնել եվրոպական հասարակությանը, որ տեսեք ինչ է դուրս տալիս թուրքը, բայց մեր համար դա չի ամենաէականություն ծողը։ Մեր համար նա է, որ թուրքը միացել է մի այլ թուրքի, որի ազգանունը չգիտես ինչի Յանով է վերջանում, Փաշինյան կոչվածին, եւ ձերձերի տված ուզում են ոչնչացնել հայ եկեղեցին եւ վեհապարին։ Այստեղ մենք պետք է դրա վրա ուշադրություն դարձնենք։ Հələ տեսեք Փաշինյանը ինչ կարգի ոչ հայ է, հակահայ եւ գուցե նաեւ ազերի, որ բոլոր ճակատներով է մեր ազգի կործանման վրա աշխատում, բոլոր ճակատներով։ Սա է ցնցողը։ Եվ այո, այդ պրանկերներին մենք խիստ մեծ շնորհակալություն ենք հայտնում, որ իրենք Փաշինյանի անունից հանդես են գալի եւ դիմացինների մտքով չի անցնում, որ սա Փաշինյանը չի, որովհետեւ այնքան բնական հարց են տալիս Փաշինյանի անունից։ Այս սա է սարսափեցնում եւ սա է մեզ այս հարցի շուրջ ահավոր զայրացրել, որ դե լավ աշխարհի հայություն, չեք տեսնում ոնց են մեզ ծաղրում, բա մենք այդ ազգնենք, չէ՞ որ բոլորը ասում են, որ հրեական լոբինգին հավասար կամ ռևերանս են անում հրեաներին։ Հրեական լոբինգից հետո ամենաուժեղը հայկական լոբինգն է, բայց իսկապես մենք ուժեղ ենք։ Ինչու ենք հանդուրժում։ Այն կոչը մեր աշխարհի բոլոր հզոր հայերին, ես բոլորի հետ իմ աշխատում եմ, դե որ մեկ օր շուտ երկիրը ազատենք Փաշինյանից, քանզի Հայաստանում նա բոլոր հայրենասեր եւ հայրենաբեր ուժերի հետ բանակցելու մի ճանապարհ ունի։ Ոստիկանությունը ուղարկում է, ասում է փռեք ասֆալտին ու տարեք պահեք։ Շատ լավ, մեզ էլ չես կարող փռել այդ տղա։ Մի 1000 անգամ քեզանից հզոր ենք այստեղ, չէ՞։ Բա դու պատկերացրես մենք իշխանությունը վերցնենք, քեզ ոնց են փռելու։ Ժողովուրդը գալու է քո վրա քայլի սիմվոլիկ ասած։